օխեշ մեկ բազրկան պաշի մկեղի այդ բազրկան պաշուն իրեք օղջիկ կեղի էտի կպարնա զուր բազրկան օրերթա բազրկանութենի աղջիկներ կթափին բոլոր ու կասին ապո մզի մեկ մեկ փեշ քեշպիր ճոճ աղջիկ կսե ընձի շամա խոտնիպի միջնեք աղջիկ կսե ընձի հալպու խոտնիպի պստիկ աղջիկ կասե ապո ընձի օխեշպի Bazırkan başı ne gelnak yerta zurmal xerint gene. En diyen kıtarna ki ka hur kafşını meç ver ahperi mök bazırkan kıtane uke kayni. Dar mök amınakse animi mahçık neru never nere hazırim ki nam ki kan arçesi. Tam zurans to uğrakna. İmalor kapana sakuben kişke orta erku ahçıka diyank hante meçnin. Pastika çıka vuşkse. Մորցերի իմ պստիկ աղջկա օխես չեմ բերի նա կաստան աղբերի միջեն մեկն սև որապ մեկը թռնա ու դուսկելնի արջևն կկայնի ու կասա ակսե աղա ջան որի վուշերի դեսքի զի աղջկա օխես մորցերին վուշերեցի օխես մտ մզիկա կայնի իմ մաղից հարցում ու կա արապ կսկի ջրի տակ բազրկան պաշին կմնա վրա աղբերին նստուկ Արապի աղի անունն է օխեշկեղի։ Ներս կմտնա բարև կբառնի ու կասա. «Ա, քսե աղեն, որի կայնար»։ Քսե դեսքի մե բազրկան պաշին եկե, թալե վրմեր աղբերին օխեշ կուզե ուր աղջկա համար։ Գնա ասե թող զուր աղջիկն ճամփխե, իքա հուտա։ Արապ թռավ լավ դուրս սուսեց։ «Բազրկան պաշի, գնա քու աղջիկ բի տատեղ, ես թարզիկ ենեմ»։ Կտրիմ, կարիմ, հանգցում ու կճամցում։ Ոցկի բազրկան պաշին դարձավ ու գեղին մոտեցավ, աղջիկը եկան առաջ, խնդացան, պատ տվան պապու վզով։ Պապներ հանեց ձեն երկու աղջկա դիարեկ տվեց, պստի աղջկա դիարեկ չկար, պստի աղջիկը պողբերան մնաց, իշկես քուրվրտոս ձեռը։ «Լավ, դե քզիլ է տեղ կո, դու քունիաթորի կկողես»,  ասաց պապը։ Բազրկան պաշիներ եկավ զուր բեռներ թափեց։ «Ինչ կերչ կեր տեղավորցուց»,  լուսումութին խանչեց աղջիկն ուսեց։ «Լավ, կառնես քու ճարեք կերթասի ֆլան աղբուր, որ հասար վրա աղբերին ջուր խմե, ու երե դու վուշ, արապ մը կթռնա ու քու առաջ կգայն, չվախենաս, էնի թարազի է, դե ինքն կկտրե վր քու բաժին, կտկարե ու հակի դու էդի վերցու արի»։ Աղջիկ ելավ առավ զուր ճարեք, խոնչով ու փողչով գնաց մտարապ։ Հասան վր աղբերին աղջիկ ջուրը խմեց ու երեց վուշ։ Հետ գախուն արապ թռավ առաջն ու կայնավ։ Հասան վր աղբերին աղջիկ ջուր խմեց ու երեց վուշ։ Հետ գախուն արապ թռավ առաջն կայնավ։ Ասեց եկար աղջի, տարի վր իմ ծեռածոր սկու պաշչապիմ կդրիմ կորիմ սկու օխեշն տամ։ Աղջիկ թռավ վր արապի ծեռած, արապ դու արապ եղիս, ծեր մտրեց աղջկա գլխուն, մեկ օդներու տակ, արավ ու սկավ ջրի ներքև։ Աղջիկ իշկեց, որ դարկեմը բացվավ, արապ առավ զինքն ու մտավ իներս, տեսավ, որ մեկ թրնտաս ճահել էր այդտեղ նստուկ։ «Հանսեց աղջի, քզի օխեշ, քզիկ բերիմ զիմաղի համար»։ Այդտեղ տղեն ու աղջիկն առան զիրար։ Ճարեք արի իրիկվան նստան, տեսան, որ աղջիկն չի գա։ Էլան կացի։ Էլան կացին պոպն ու մամն իմացան, թե տփին վրուրանց է տաչոքերուն, թե էլ ինչ պտի ենեն, բանը բանի ծնցեր է։ Լուսումութին աղջկա մամն էլավ, խոնչով, բողջով գնաց վրա աղբերին նստավ ու երեց վուշ։ Արապ թռավ առաջն կայնավ ուսեց, «Հա, ասեց, ինչ կուզիս»։ «Կուզիմ սեց, որ զիստանիս մոտ իմ աղջկան»։ «Դարի իմ ծեռած»։ Արապ առավ կնիկ ու մտավ ջրի տակ։ Կնիկ իշկեց, որ մեկ թագավորական որդիմը։ Անտե առել զուր աղջիկն ու նստեր է։ Էլան աղջիկն ու փեսեն կայնան, բերին սկնիկը նստծուցին մեջ ուրած։ Շապատ մե երկու անցավ, կնիկ սեց փեսին։ «Հյուիկ են իմ քեզն է, որ զիմ աղջիկն տաս տանի մեկ ժուկ ժամանակ մնամզի, ես էլի հետ բերեմ»։ Փեսենի զին տվեց, մաման առավ զաղջիկը նորերթեր, փեսեն գողտ ու խանչած զաղջիկն, թամպա երեց ու սեց, «Տես, կերթաս քու պապուտուն չեղի մարդու խեջ պարկիս, գնա քու օդեն նստի, ես ամնոր իրիկներից կգամ»։ Մամներ էլավ առավ աղջիկը, նստավ վր արապի թևերուն էլան դուրս։
Կացին հասան տուն, տնեցիկ թափան վրեի ուրանց ու խնտացան։ Իրիկուն եղավ ու աղջիկը գնաց, մինեք զուր հոդեն պարկավ, ես գիշեր եղավ, չեղավ, խժալին մեկ հավորենք մի օդի երթկան, իջավ ցած։ Աղջիկը նեկավ, ճրակ վառեց, իշկ է ծոր հյուրերիկն է։ Իրիկներ հանեց զուր, հակվոր ու հալավ, եղավ մեկ հուրնիկ հրեղեն մեն, նստավ, զրուցին, լուսում ու տեմ, իրիկ մտավ, էլավ հակավ զուր հակվոր ու հալավ ու թրավ գնաց։ Օրմը չէ, երկու չէ, իրեք չէ, ճոճ քուր սրի վրա գնաց կայնավ փողան, արի կես գիշեր, պահնոր տեղավ, իշկեց որ նագաստան խժալին հավորեք մը երթկեն իջավ ներս մտավ, օր հուր քուր ճրակ զարկեց, վարեց էտա հավորենքը թաղ իջնելուն հանեց զուր հավորեք ու հելավ, եղավ 15 տարեկան ճահել մը, օր չուտիս չխմիս կայնիս ու թամաշայնիս, նստան ու պաշլեցին կեր ու խումերեցին, ճոճ քուր էտեղ բախլավ ուսեց, Դու կայնի էտ իմ պստի քուր նեղի իտա պարքին տիրանը, հա ես մնամ խեղջ։ Խոճա լուսումութին էլավ գնաց մտավ դարպնի կուշտ, տվեց երկը թե չան կլներ երթս կալ շինել, վերեն մի հատ ուրեմն դարպնի նշան տվեց տնել ու ինքը հմեն սոնդրքի արկավ, բերեց դրեց վր քրոջ ու դի երթսին, կես գիշեր եղավ չեղավ, հավորեք մը մե խժալին եկավ, որ զինքն թալեր հոդի երթսեն, ասրվավ չանկլներուն, չանկլներ չկվան ըտոր սիրդն ու սրդներ, էտի տեղն սկսավ թափլտավ, անջախ զինքն փրցուց ու գնաց յարանլի փարանլի պատավ վեր ուրա տեղաց, աղջիկներ լուսումութին էլավ գնաց երթսի թարավ, իշկեց որ մեկ երկթե ճողերով երթս կալ մը հանդևրեն երթսին ու արուն բռնե կայները, տպեց վր գլխուն, տպեց չոքերուն, առավ զերթես կալն ու տարավ թալեց պապու առաջ, ասու զալմն էրսեց, ես ծզիկ ինչ ինկեր է, որ դու իտա պաներեցիք իմ գլոխը, ինչ կեղներ որ ձեր պեսեն էր, կաղտան պի կիքեր զիստեսներ էրթեր, աղջիկը էլավ լալով բորած անիծեց տոնցն ու ընգավ ճամփախ ու գնաց վրախբերին նստավ, ջուր մը խմեց, էրեց վուշ, արաբ թռավ կայնավ, հա ինչ կեսիս խանը, ինչ կեսի, զիմտարի միրկա մոտ, կայնիսեց, էրթամ հարցում ու կամ, արաբ սգավ ջրի տակ, գնաց աղին հարցուց աղեն ասեց կերթաս, զեմբե բախտն կառնից վեր քու ծեռած ու կփչի սորերթա պատի 7 թծովու կղզին, արաբ էլավ առավ զաղչիկն վեր ուր ծեռներած, փչեց գնաց էտա զավթալին 7 թծովու կղզին ընկավ, աղջիկը աչքը բացեց, իշկեց որ 4 բոլոր կմտնի, լաց ու գորած ու օլրտավ, ետև մի ամտավ ու խլմաշ, ոչ քուն ոչ արթուն եղավ ու եկավ պատտվավ, աստվածութեն 2 հրեշտակ երեց եղվնեք, ճամփեց վրետոր, եղվնեքն եկան կայնան վրետոր գլխուն ու խրսայրին, իտա զավալին բանե խապար չուներ, որ իտա օղյատ գլոխ եկավ, էտի որ թարթուն եղի, մեր խոսքեր լսե, մենք հանտե 2 փետուր կթալինք ուտա, ասու հրամանքով են փետուրներն կապե ուրոտներու տակ, ելնա վրծովուն քելե, ինչոր գետնի վրեն քելե, աղջիկ աչքեր բացեց, էլ մը քնավ, եղվնեքներ էլ մը զրուցին, իտա կղզու մեջ մեկ ճատուքար պառավ մը կա, հանտե ծառի տակ պարկուկ է, իդա աղջիկ թող ըսկի չվախենա, էնի 7 օր 7 գիշեր կքնի, գունտ մլ է արջիչ թալ է բերան, տե էրե ինչ-որ ծոտ ու կծամ է, ծծեր թալեր է վր թևերուն, ոմ է մեկն խնձ ողջերի դմակ, երթազ ընտոր ծծեր կտրե, սխկն է էնի ինչ-որ բուրնութի, տան է թալ է վր ու իրկա բրներուն, ոսու հրամանքով կսաղնան, աղջիկներ կնուց իմցավ, վերցուց թեպուրներ կնած մջկղզուն օլրտավ, սպարավն կթավ, տեսավ որ քնուկ էր, գողտու մոտեցավ, ծծեն կտրեց, տորավ, սխկեց, իրեց ինչ-որ բորնութի, դրեց իր ճեպն, ըստապուն եկավ, կոպեց թեպրներ ոտած տակ, ծովուն ընցավ, էլավ ապը, շատ ու քիչ գնաց աստված գինա, գնաց հասավ մեկ հովիմը, զուր հալավ տվեց հովին, առավ սովիվն հալավ, հակավ, քոլոս դրեց գլող ու ղապեն առավ թևերուն ու տվեց ճամփախ առաջին, գնաց մոտեցավ զուրանց քաշվներուն, հակավ, տարվեշնակ, հալավ, փոստ առավ վրպեջերուն,
Քաշքուլ առավի ցերն ծամեր թորկեց վեր միջած, թաչ դրեց իգլոխ ու թեմերեց աղբուրն ու գնաց։ Գնաց ասավ աղբուր ջուր խմեց իրեց վուր։ Արաբ թրավ կայնավ առաջին։ Ա տարվեշ բաբա ինչ կուզիս։ Ասկիսեց։ Էքիմի գոլրտի մնձի։ Իմ աղեկն բա պրինտար է, չսկառնա սաղցու։ 40-ավոր պրինտար եղի, հավել սաստված 3-ավոր մեջ կսաղցում։ Օր հմալ է տարվեշ բաբա, կայն ետատեղ ես իմ աղից հարցում իկամ։ Արաբ մտավ ներս, ճուղապ տարավաղին աղենսեց լավ։ Իմ մացեր է կահոց կա, ընձի հեքիմնել ինչ պտի ենի։ Աղա ասեց արաբն, բալքի աստվածութեն ճամպեր է, դու հորի ինատ կենիս։ Դգնա պի ետի, գնա պի, ասեց էտա աղան։ Արաբելավ դուրս, արավս տարվեշ վեր ծերած, մտավի ներս։ Հետ մտնելուն տարվեշ բաբեն պղինձ մը ջուր տոքցուց ու տկլոսցուց էտա պրինտարը։ Իմալ օրեկեր էր, զենտոր, օրներ վերուրին չորցեր էր ու մացեր էր։ Էտատեղ արաբ ջուրը լցեց ու ենտի սերսուպ մզեդա բրներ լված ու ճմրեց։ Դե հիմա լված օր զետոր ջան երեց օպրշում։ Ստապում բերեց զենծից նոր փշեր, լցեց զետոր բրներու մեջ, խորոդ մե փատեց ու պարկցուց։ Թամամ 39 օր բրիններու մրմուրից այդոր աչքը չեր կպեր, կահոց գահ քնավ։ Իմացավ ջուրը հազր էր։ Եմ լող կցուց, դեղեց, բորկով, 3 օր որ թմավ, վեր 3 օր իմցավ, որ եղեր է մորե մեկ։ Դը տարվեշ բաբա։ Ուզե դուքյանքիլի մալ տամի քզի։ Ասեց ընձի քումալ պետք չէ, հարամ է կեցե։ Կայնի քզի 2 խսա ենիմ, նոր վիզա զարկիս դուքինաս, չզարկիս դուքինաս։ Աղջիկն ինչ որ իր գլխու գալիքներն էր, ամեն պատմեց ու խսայրեց։ Իրիկը նոր իմացավ, որ հուր, ելավ փատավ, կնգավ վզովն ու կայնավ։ Ես մեղա սուսեց։ Թե սուջնիմն էր, ես կու հետ բեբախտություն երեցի։ Նոր ելավ աղջիկն զուր տարվեշնակ հալավներ հանեց, ակավ նորահարսի շորեր, զերեսներ լված, անուշ հոտեց զինքն, զոչքեր տեղեց, արջներ էցքես ծերներ, գուլկներ թորկեց վեր թշերուն, շորան ոսկիկ ջերկեց վեր ճոկտին, ծոմեր մոնդր մոնդր հուստկեց, էլ էլավ ինչոր լուսնակ 15, եկավ կայնավ իրա իր կահարեջ։ Իրիկ նոր տեսավ սկնիկն, մաշուղ եղավ, թաժա առան զիրար, նստան ու վելեցին։